Ես Հովհան Սավակյանն եմ, Արսեն Բանջարանի ինժեներինգի ուսուցիչն եմ, և մենք 5-րդ դասարանի հետ արել ենք աշխատանք Հերոնի շատրվան, և այդ աշխատանքը ինքը STEM ուղղության շրջանակում է, որի ընթացքում երեխաները թե science-ից անցել են համապատասխան գիտելիքներ, թե ինժեներինգին պատրաստել են սարքը և տեխնոլոգիայի ժամին պատրաստել են այս պրեզենտացիան, որը կներկայացնեն և կբացատրեն, թե ինչ են կարել, ոնց աշխատում, ինչ գործողություն են արել, ինչ են սովորել և ինչի համար է ինքը։ Ներկայացնանը, թե ինչ է ճնշումը, Հերոնի շատրվանի պատրաստման նկարագրությունը և աշխատանքի սկզբունքը։ Հերոնի շատրվանը մի հիդրավլիկ սարք է, որը աշխատում է առանց էլեկտրական պոմպի ճշման շնորհիվ։ Բարձր ձեզ, Արսեն Բաղրանի 5-րդ դասարանի աշակերտ Համբետ Գասպարյանն, կներկայացնեմ ճնշումը։ Ճնշումը երկու հփող մարմինների մի փոխազդեցություն է։ Եթե դուք կանգնած եք երկու ոտքի վրա, զգում եք, որ ձեր մոտ ծանրությունը շատ քիչ է։ Իսկ եթե կանգնած եք մեկ ոտքի վրա, զգում եք, որ ծանրությունը շատ է։ Այստեղ օրինակ է վերված ճշտան ուժը։ Այստեղ կա մեղ, որը դրել են հողի մեջ իր սուր մասով։ Եթե սուր մասով են դրել, ինքը ավելի շատ է մտնում, որովհետև դեղ ճշտում ավելի շատ է։ Իսկ հակառակ մասով ավելի քիչ է և հեղուկի ճշտումը հեղուկի որոշակի ուժով ազդում է հեղուկի մեջ գտնվող մարմինների վրա։ Այդ երևույթը նկարագրում է հեղուկի ճշտումը։ Եթե դուք ունենաք նաև բաժակ, որը ծակ է, լցնեք իր մեջ ջուր և ինչ-որ մի բանով սխմեք, ինքը ծակերից դուրս կգա, որովհետև այլ չի դիմանա, ինքը բաց կթողնի եթե։ Իսկ եթե չսեղմենք ծակերից դուրս չի գա, լիզը։ Ժամանակ ավելի քիչ կլինի։ Բայց դուրս կգա։ Դուրս կգա, բայց ավելի թույլ։ Ահա, երբ որ չես, համոզվեն է։ Գազի ճնշում։ Եթե նույն քառակուսում գազի ծավալը փոքրացնենք ճնշումը, կմեծանա։ Իսկ այստեղ ասում թե ոնց է լինում, որ իրան սխտում է, ասենք սպրիչանքը, սխտում է, ինքը ավելի շատ իր վրա գտնվող ինչ-որ մի մարմին օդ է տալի ու մեծանում է։ Իսկ եթե իրան նույն իր նորմալ ձևին է պահում, ինքը չի մեծանում, մնում է իր նույն ձևին։ Իսկ եթե իրան սպրիչը հետ է քաշում, իր օդը հետ է գնում դեպի, և ավելի շատ հետ է գնում, այստեղ նկարը վերանում է։ Ասոք ինքը ասա սենյակի վրա, օրինակ, դրես թե։ Հիմա այստեղ գազ կա, թե չկա։ Այստեղ։ Ինչ գազ։ Օդ։ Սենյակի պատերը փոքրացնենք, օդ չի լինի շնչելու, որովհետև ինչ-որ անցքեր չկան, ինչ-որ բաներ չկան, իսկ եթե ինքը լայն է լինում, այստեղ պատուանի կամ դրան անցքեր կան, ու այդ դրանով լինում է, որ կարաս շնչես, օդը էլի որ գալիս այս, եթե ամբողջովին լրիվ փակ լինի, չի լինի շնչել։ Մթնոլորտային ճնշում։ Երկամինը շրջապատող օդ թաղանքը կոչվում է մթնոլորտ։ Մարմինների վրա մթնոլորտի գործադրությունը ճնշումը անվանում են մթնոլորտային ճնշում։ Մստի Անդրճան։ Բարև ձեզ, ես Նարա Կաթոյանն եմ, ներկայացնում եմ պատրաստման ընթացքը։ Հերոնի շատրվանը պատրաստելու համար մեզ պետք է 3 հատ շիշ, որից մեկի հատակը պետք է լինի պարտադիր հարթ, 4 հատ հյութի ձողիկ, իսկ օգտագործվող գործիքներն են զոդիչ, պայելնիկ, էլեկտրական շաղապիչ, գերմաներեն դրել, գայլիկոն, սվերլո, մկրատ, սիլիկոնի ատրճանակ և գրենական մկրատ։ Բարև ձեզ, ես Միքայելյան Արևիկն եմ և ձեզ կներկայացնեմ Հերոնի շատրվանի քայլ առ քայլ պատրաստման ընթացքը։ Կարող եք Հերոնի շատրվանի միջացում ստար։ Առաջին հերթին մենք վերցնում ենք 2 շշի սովորական կափայիչներ և սիլիկոնով ամրացնում ենք իրար։ Մենք առաջին հերթին վերցնում ենք շշի սովորական 2 կափայիչ, դրանք սիլիկոնով սոսնձում ենք իրար, հետո
դրանց մեջ անցքեր եք բացում երկու, որպեսզի կարողանանք ձողերը մտցնել կափարիչների մեջ։ Հետո սիլիկոնով ամրացնում ենք, ձողերը տեղացնում ենք կափարիչների մեջ և տեղացնում ենք շշի մեջ։ Հետո մենք երկրորդ շշի հատակին անցք ենք բացում զոդիչով, կափարիչը էլի երկու անցք ենք բացում և սոսնձում ենք շշի հատակին։ Հետո երրորդ շիշը վերցնում ենք, կտրում ենք և ձողերը անցկացնում ենք կափարիչի մեջ, հերմետիկացնում ենք և տեղացնում ենք մեր սարքի վրա։ Այդ հերմետիկացնել, որ արդեն մի քանի անգամ ասել, որ նա հերմետիկացնել նշանակում է մենք իրան ավելի, որ անցքեր չլինի վրան, անցանկալի, օդ, գազ, ոչինչ չէ, դա չլսի, չէ՞։ Ահա, ապրես, շատ ապրես։ Դա, մի արդեն պատրաստման ընթացքը, ճիշտ է։ Բարև ձեզ, ես Արենա Եղիազարյան եմ, կներկայացնեմ ինչպես աշխատում հյուրանոց շատրվան։ Ես Մարի Դիլանյան եմ և կներկայացնեմ այն քայլերով, որոնք ասի Արենա։ Սկզբում ջուրը լցնում ենք առաջին շշի մեջ, հետո շիշը պտտեցնում ենք։ Ջուրը դեղին ձողիկով լցվում է երկրորդ շշի մեջ, հետո նորից շիշը ճիշտ կողմով ենք պտտեցնում։ Առաջին շշում կարող են մի փոքր մնացորդ մնալ, հետո ջուրը լցնում ենք վերևի երրորդ շշի մեջ։ Երբ ջուրը լցնում ենք երրորդ շշի մեջ, այն կարմիր ձողիկով իջնում է առաջին շշի մեջ, և քանի որ երկրորդ շշի օդը ուրիշտեղից չի կարողանում դուրս գա, ջուրը սեղմվում է և ապրի ձողիկով ցայտում է։ Ապրես, դա մի արդեն եզրակացին մի եզրակացին էլ մասը։ Բարև ձեզ, ես Լևոն Խաչատրյանն, կներկայացնեմ մեր աշխատանքի արդյունքները։ Մենք կառուցեցինք հերոնի շատրվան, ընթացանք ճնշման հետ, իմացանք, թե ինչ է ճնշումը, իմացանք, որ հերոնի շատրվան պատրաստելու և փորձարկելու համար բավականին շատ ջուր է հարկավոր, պատրաստման ընթացքում կային բարդություններ, սխալներ, հերմետիկությունից էր կախված կամ որ ջուրը չգիտեմ, ձողիկներից, որ ձողիկները ծակեին, հիմա Արևիկը կներկայացնի իր խնդիրը։ Կեղամ է մեզ երևի դարդում էր նշել, որ անատական պատրաստել ենք, այսինքն ամեն մարդ իր համար պատրաստել է, սրանից ես մի օրինակը չի։ Բայց մեծամասության մոտ պատրաստում տատում խնդիրներ են առաջացել, ինքը կարծվածքը չնայած բավականին պարզ է, երկու շիշը հարկացնել մանել, բայց տեխնոլոգիական տեսակետից որոշակի նրբությունները հակառակ։ Չէ, բայց եթե հաշվի առնենք 5-7 դասանի համար, դա այդքան էլ բարձ չի։ Բավական է բարդ աշխատանք։ Նկատի ունեմ, եթե շշերը մեր մոտ ավելի լայն լինեին, կապարիչները սկան մեծ լինեին, որ դա հեշտ լիներ անցկերաններ այստեղ դժվարից նկան մնալու, որ ծողիկների դրամակիցը ու կապար, այսինքն երկու ծողիկի դրամակիցը ու կապարիչի դրամակիցը մոտարտես նույն կարգին, ու իրանց համար շատ բարդ էր այնպես անել, որ ծողիկի կենտրոնում, այսինքն դավարակ ես ասեմ խնդիրները, հա թե ինչ խնդիրներ կա, իրանք պատմեն ինչ պատճառով եղավ, որ որոշ օրինակներ չաշխատեցին։ Պետել է շատ նորմալ, ես գնում եմ, որ նորմալ է, որովհետև բացասական արդյունքը ևս արդյունք է ու ինքը ավելի ուսուցողական է։ Բնական է։ Մի օրինակ Արևիկի օրինակը թող ինքը իր պատմի, թե ինչ խնդիր առաջացավ իր մոտ։ Ես երբ որ մենք քանդում ենք շիշը, օրինակ ջուր լցնելու համար, ես քանդել եմ երկրորդ շիշը և ստեղից ջուր եմ լցրել, հետո երբ որ մենք շիշը հանում ենք վերև, ես… Քանդելուց էր, թե պատրաստելուց էր։ Պատրաստելուց։
երրորդ շիշի հետ կապված էր։ Ու երբ որ մենք այս երկրորդ շիշը հանում վերև, այս զոգնե դուրս են գալիս այս կափարիչի միջից, և երբ որ ես տեղ ներհակցել և պտտել էի, այս զոգները նույնպես պտտվել էին և ծափվել էին, դրա համար հիմա չաշխատեց։ Արմենի մոտ տեղեր ունեցել գործողությունների հետաքննությունների մի փոքր խախտում, այստեղ կարևոր հարց կա, երբ որ մենք բնականում այս վերևի ֆիքսելուց ստացվում է, որ այս երկրորդ շիշի միջի գնացող ծովիկները իրան ֆիքսված են համ ներքևում, համ վերևում։ Եթե մի պահ սխալվեն ներքևը չամրացած վիճակով վերևը ֆիքսեն, հետո կապարիչը պետք է ցկեն։ Կապարիչը ցկելուց այդ պահը մոռացել էր, որ պետք է ամրացնի, բերել տեղադրել, չափը ֆիքսել, արդեն գիտի որ չափի վրա պետք է անի, ավելի շուտ ստեղեր կլեր, քան ստեն դրին ցկել։ Արդյունքում ստացվել էր, որ ծովիկները պտտվել էին իրար շուրջ ու չէր անցնում։ Այս նույն խնդիրը երկու օր առաջ առաջացավ, երբ որ Նարեկը պատմեց որ ջուրը լցրել շեյ մեջ, ըստեղ մեծ մնացորդ էր մնացել, ներքև չէր իջնում։ Ուզեցի քանեմ, որ հանեմ այդ մնացորդը, ձողներն ֆրացի։ Եվ ինչ սովորեցի դրանից։ Որ այս շիշը չի կարելի քանդել։ Վերևի այս շիշը ինձ տակ ասնում ենք երևի այդ բանը կանխելու համար, հա երևի ավելի ճիշտ կտի, դեպե այդ բաները պայտակարան սխալվել, վերևի շիշն էր սոսնձելի իր կապարիչին, որպեսի մենակ տակին են պտտվի, հա, ստեղ մենք միշտ կանդելու սովորենք, որ ձեռքով բռնում են կապարիչները, նոր ենք պտտում, բայց ամենաշատ հանդիպող խնդիրը այդ հերմետիկության խնդիրն է, որը անելուց անդադ ինչ որ խնդիրներ են առաջանում, բնականաբար, հա, տաք սիլիկոն, ինքը սիլիկոնը լույս ծովիկների վրա անցկեր, բնական մոտ արտերի մոտ էր, չէ՞, այս վերևի հատվածում։ Հա, ինչ որ լիքը կար ծակեր, չէ՞, կարելի է հարցեր տալ։ Ես այ ողնկերներով բնեցին, շիշը շրջեցին և առաջին շշից ջուրը եկավ երկրորդ շշի մեջ։ Ինչու դա արեցին։ Որպեսի ջուրը լցվի ստեղ, ստեղ պետք է ինքը մի քիչ ջուր մնա, որ հետո, որ այստեղից ջուր լցնենք, ինքը այդ մնացած ջրի օգնության պետք է ստեղից դուրս գա ջուրը։ Ինչի շնորհիվ։ Ճշմար օդի ճշմար շնորհիվ։ Այդ եմ ուզում ասել, ջան, օդի ճշմար շնորհիվ։ Իսկ լավ, դու նստի, կարող եք ասել երեխաներ, այս մեխանիզմը որտեղ է աշխատում, մեր առօրյա կյանքում մենք օգտագործում ենք սա, ասա։ Շատրվանների մեջ։ Շատրվանների մեջ միայն։ Այս են առաջ շատրվանները սենց են եղել, հրեական ցույցի եղել, մարդ լավ ֆիզիկոս է եղել, մտածում եմ, թե ոնց կարելի է բանը։ Բայց սրա խնդիրը, հա, մի քիչ ինչում է, որ ինքը սահմանափակ է, աշխատում այնքան, մինչև ստեղ չուր կա, որ շատրվանի երկար պրոցես մնալու համար, մեզ համապատասխան քանակի ջուր է պետք։ Հենց ինքը դատարկվեց բրծավ, պետք է նորից վերա լիցքավորել։ Ես ուզում եի ասել, որ Ընկերավարքյանը շատ լավ էր կազմակերպել, ինձ դու եկավ ինչը, որ այս սխալները քննարկվեցին, եթե շատ դու եկավ, օրինակ մենք մեր պրոյեկտի ընթացքում դեռ չենք չեն կարել ու հիմա ասում Իսկ ինչու չեն կարել։ Ու դա շատ կարևոր է, որովհետև այդ սխալները լինում են 95%-ը, նոր են վերջում, 95 դեպքը, նոր են 100-որ դեպքի ընթերքին լինում է ճիշտ է, որ ստացում է, ու դա շատ կարևոր է հասկանալ, թե ինչից է հասկանալ, իրոք շատ կարևոր է, դու կարող ես լրիվ գծանուլով ամեն ինչը հստակ հավաքել մի բան, ու ինչպես ղեկավարն էր ասում ժամանակին, եթե մի անգամից աշխատեց, որ բան ինչ է։ Հիմա տեսեք, մեր սիրելի աշակերտը, տեսեք ձեր երկու ուսուցիչները շատ գովաբանեցին, որ սխալներ անելը լավ է, սխալները բացեն, որ ուսուցողական էր, ձեզ ուրիշ ինչ տվեց, այ կարող եք ասել այդ սխալվելու պրոցեսը, ձեր մեջ ինչ ավելացրեց, ինչ միտք տվեց ձեզ։ Ոչ թե արագ սաղ անել ու սխալներին չնայել, այլ
դանդա ու սխալները վերանայելով սախնում ամբողջ բան։ Բայց կարող է էլի շատ դանդաղ անեք ու էլի սխալվեք ու տեսեք Դալակյան ասեց 100-ից 99 հատը կարող է սխալ անեք ու նոր մի հատը ճիշտ անեք։ Դրա համար ձեր մեջ ի՞նչ հատկություն պետք է ձևավորեք։ Նախագծեր ենք անում, մենք պետք է շատ համբերատար լինենք, այնքան, մինչև մեզ մոտ մինչև վերջ եւ գերազանց ստացվի այդ ամեն ինչը։ Շատ ապրեք, շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր էր պրոցեսը։ Իրական բանը քանդված վիճակով որ փորձան մասերը դեպի նկատունային այդ հարցի մեջ իրանք ծեր կարանային համտեղադրել են զույգները ու իրանք էս ընթացքում իրոք ձեռքով աշխատել են Լավ, ես որ մոտիկից նայեցի, մի հատ էլ հարց ծագեց։ Ասեցիք 4-ը ձող, ով ինձ կբացատրի, ինչու 4-ը։ Այդ դու բացատրի։ Ինչու 4-ը, ինչու մի հատով չէ, երկու, ինչու հատկապես 4-ը ձող։ Որովհետև մենք երկու ձողիկները իրարանք միացրել։ Որ ինչ լինի։ Դերը ինչ ուներ։ Այս դրա դերը, այս դեղինի դերը երկու ծայրով, ի՞նչ դեր ուներ այս դեղինը, ասա նարեք։ Որ առաջի շշից բերեր երկրորդ շիշ։ Եվ երկուտից է, տաներ։ Առաջից։ Այս է այդ ձեր անոթներ բաց, որը ձեր ջուրը տեղաշարժում էր որի շնորհիվ, չէ՞։ Ճիշտ եմ հասկանում, ընկերավ, այս։ Համ ջուրն ատնում, համ մեկով օդն ատնում, նայած որդուրում։ Հա, պաստուն եմ։ Ամեն մեկը մի դեր ուներ, լավա որ գունավոր է կարել, որ տեսանելի լինի, այկա ով կարող է ինձ այս ես գույներով բացատրել, ասենք ես մանուշակա գույնը ինչ արեց, վարդագույնը ինչ արեց, դեղինը ինչ արեց։ Արի ասը, վարդագույնի դերը, մանուշակա գույնի դերը, Թագույնը, որ այս երկրորդ շշից, իրան համար դեպի երրորդ շշից դուրս։ Ապա ասա, Գևամ ջան, դու ասա։ Ուշադիր լսի, որ ծողիկը, որ ջուրը ստեղից դուրս է գալիս, ինքը այդ ծողիկի օգնությամբ իջնում է նորից ներքև։ Որ պահից։ Երբ որ տենց գալիս ես այս ծողիկով, ինքը ստեղից դուրս է գալիս, որ դուրս է գալիս, թափվում է ներքև, այդ իսկ ասա վարդագույնով, վարդագույնով հասկացա։ Տեսեք, այստեղ եթե ես մնացած ոչ մի բանը չնայենք, վարդագույնը ձեր մոտ այն ծավալի դեր ունի, այսինքն ներքև է գալել, որ ինչքան է ջուր լցնեք, այդ վարդագույնի ջուրը գնա ներքև, ու ճնշման գործը անի։ Օրինակ եթե վարդագույնի այդ փոքր բանը մատը դնես այդ ծովի վրա, շնորհակին։ Չէ։ Փորձել եք, արել եք դա։ Եկեք հիմա փորձեք տեսնենք։ Ինչու՞ չի անում, բացատրենք։ աշխատել է եւ գիտության ուսուցիչը եւ ինժիներինգի ուսուցիչը եւ շատ գեղեցիկ այս ներկայացումը սահիկաշարը պատրաստված էր հուսով եմ տեխնոլոգի առարկայի մասնակցությամբ։ Հա, շատ ապրեք, գերազանցել, բրավո։